Mr. Line, Hamov Jur, Patmakan Akhpyurits. Հայկապետի համայնքապետի նկատմամբ ունեցած սերն է, որ այսօր հասարակություն հավաքվել է այստեղ, հարգելով մեր քաղաքապետի թե կատարած աշխատանքների համար յուրաքանչյուր, թե մարդկային իր մեծատարով լինելու համար արժանապատվություն ունենալով հանդերձ. Այսօր իհարկե արդարացի չէ ցանկացած դատավորի կողմից ոչ իր կայացրած, որովհետև հասարակությունը Գորիս համայնքը ընտրել է 6400 ընտրողներից, ընտրել են Արուշ Արուշանյանին նորից կրկին որպես համայնքապետի պաշտոնում լինելու համար, ստանձնելու պաշտոն։ Այսօր իհարկե այս եղանակի համաձայն այն բարենպաստ անգամ եղանակ չխանգարեց մեր հասարակությանը, որպեսզի մենք կարողանայինք մեր արդարացի պահանջը, բողոքը հայտնեինք։ Մեկ ինչ ենք ցանկանում։ Մեր ցանկությունը յուրաքանչյուրի արդարացի է, որովհետև մեր համայնքապետին անհիմն մեղադրանքներ, շինց ու գործեր կարելու, չգիտեմ, հանձնարարություններ տալու համար այսօր գտնում է անազատության մեջ։ Մեր յուրաքանչյուրի ցանկությունն է, որ իհարկե մենք ոչ թե մենք ուզում ենք սպառնալիքներ հնչեցնել կառավարության կամ վարչակազմի, հանդեպ ուղղակի կներեք իհարկե մի հոպե, ուղղակի մենք ուզում ենք մեր արդարացի պահանջը բողոք ներկայացնել համայն հայությանը, որովհետև մենք ցանկանում ենք, որ միանշանակ մենք կարող ենք համբերել մեկ օր կամ երկու օր, եթե հարցին դրական պատասխան չտալու դեպքում հասարակությունը մեզանից յուրաքանչյուրս, մենք մեր քվեին տեր ենք ուզում կանգնել, որովհետև իհարկե այսօր չգիտեին, որ նման վճիր կայացնեին, եթե մենք մտածենք, որ նման վճիր է կայացվելու կառավարության դատարանի կողմից, մենք միանշանակ հանրությունը բոլոր այստեղ կլինեին հավաքված։ Մենք ուղղակի խնդրում ենք կառավարությանը, վարչակազմին, որպեսի արդարացի որոշում կայացվի գործող մեր ներկայիս նորընտիր համայնքապետի նկատմամբ ազատ արձակվի, ոչ թե գտնվի կալանքի մեջ։ Շնորհակալություն բոլորիցդ եւ խնդրում եմ, ունեն մեկ օր, որպեսի կարողանան ճիշտ վճիր կայացնելու համար։ Հակառակ դեպքում հասարակությունը մեկ մարդու նման, ժողովուրդ ջան, վաղը հնարավորությունա, վաղը չէ մյուս օրվանից ամբողջ հասարակությունը Գորիսի Արուշի ընտրողները բոլորս միահամուր կերպով համախմբված մենք պայքարելու ենք մեր քաղաքապետի ազատության համար։ Վարկյան, առաջ ժամ առաջ պետքա լինի։ Մենք ոչ քաղաքականության մեջ կանք, ոչ էլ մենք քաղաքականության ընդհանրապես զբաղվում ենք։ Մենք պահանջում ենք մեր քաղաքապետին օր առաջ ու ժամ առաջ ազատություն Արուշին, ազատություն Արուշին, ազատություն Արուշին, ազատություն Արուշին։ Ժամ ասելու եք, մինչև ժամը քանիսը։ Ժամը պատասխան չլինի ազատ։ Բաղը չի մինչև 3-ն։ Մինչև 3-ն մենք սпасենք, որ չկատարվեց մեր ուզած պահանջները, մենք արդեն ոչ ժողովրդով հավաքվել ենք այս քաղաքը, մեկ ճանապարհեր ենք փակելու, մեկ ինչ կարանք են անելու են կարոշ։ Մենք շաբաթ կիրակի չեն աշխատում, երկու շաբթի օրվանից փակվել է բոլոր ճանապարհները։ Գորիսում ունենք 3-4 ճանապարհներ, որ մտնում է Գորիս եւ հելնում է, այդ բոլոր ճանապարհները փակվելու է։ Թող իմանա ղեկավարությունը, մենք դրանով մենք ծունները թող մի բան լավ հասկանան, մենք ոչ դատվելուց ենք վախենում, ոչ էլ ձերբակալվելուց։ Մեր պահանջը օրինական է, որ մեր քաղաքապետը ժամ առաջ մեր հետ լինի, վերջ, մեր քաղաքի հետ լինի։ Հո անտեր անտիրական